Մենք գտնվում ենք 14/29 ընտրատեղամասում, առավոտ 8:30-ից ես այստեղ եմ գտնվում։ Եղել է մոտ 50 մետրի վրա կուտակումներ, զգուշացրել ենք ոստիկաններին ոչ մի արձագանք, մենք ոչ մի բան չենք անում, ասել են, նման շեշտել են ոստիկանները անձամբ, եւ եղել է բացահայտ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից ուղղորդող, որ պետք է ընտրեք Արգիշտի Մեխակյանին բացահայտ եւ այստեղ դրա մոտ եւ ներսում ունենք նկարած տվյալ անձին եւ տեսանյութերը նաեւ կա բացահայտ խախտում էր դա։ Արձանագրվել վերաբերյալ ոստիկանությանը ասել եք, արձանագրել եք, ոչինչ չեն արել։ Ոչինչ չեն արել։ Այո, ասել ենք, նաեւ Երևանի ավականու անդամ Սոնա Աղեկյանն է զգուշացրել, մոտեցել անձամբ ինքը, ոչ մի բան, ոչ մի քայլ չեն ձեռնարկել ոստիկանությունը մեր։ Դուք վստահված անձ եք, ինչպես հասկացա։ Այո, ես վստահված անձ եմ հայրենիք կուսակցությունից։